Պատկերացրեք մի իրավիճակ։ Դուք արտանում եք առավոտյան եւ հասկանում, որ լիովին կույր եք։ Շտապօգնությունը ձեզ տանում է հիվանդանոց, բժիշկները կատարում են ուղեղի MRT, ստուգում աչքի նյարդերը եւ ապշած հայտնում, որ ձեր աչքերը բացարձակապես առողջ են։ Ձեր ուղեղը պարզապես անջատել է տեսողությունը։ Սա բժշկության ամենամեծ առեղծվածներից մեկն է՝ կոնվերսիոն խանգարումը, որը նախկինում անվանում էին հիստերիա։ Ինչպես է սա հնարավոր։ Ուժեղ հոգեկան տրավմայի կամ ներքին կոնֆլիկտի արդյունքում մարդը կարող է հանկարծակի կուրանալ, խլանալ կամ կաթվածահար լինել։ Ուղեղն ուղղակի ստեղծում է ֆիզիկական արգելք, որպեսզի պաշտպանի մարդուն իրականությանը դեմ հանդիման գալուց։ Այս երևույթի մասշտաբները ցնցեցին աշխարհը առաջին համաշխարհային պատերազմի ժամանակ։ Հազարավոր զինվորներ խրամատների սարսափը տեսնելուց հետո հանկարծակի կուրանում էին, բայց երբ նրանք վերադառնում էին տուն, ամիսներ անց տեսողությունը հրաշքով վերականգնվում էր։ Բայց կան ավելի շոկային փաստեր, որոնց մասին դուք հաստատ չեք լսել։ Օրինակ, դարեր առաջ Ֆրանսիայի վանքերից մեկում միանձնուհիները հանկարծակի սկսեցին կատվի նման մլավել ժամեր շարունակ։ Դա կոլեկտիվ կոնվերսիա էր, որը ծնվել էր խիստ կարգապահությունից եւ հոգեբանական ճնշումից։ Կամ պատկերացրեք մի զինվորի, ով արկի պայթյունից հետո լիովին կորցրել էր լսողությունն ու խոսքը։ Բժիշկները նրան տվեցին եթերի թեթև դոզա, նախապես համոզելով, որ դա կբուժի իրեն։ Գիտակցության մասնակի անջատման պահին զինվորն հանկարծակի շշնջաց իր կյանքի առաջին բառը՝ մայրիկ։ Նրա ուղեղն ընդունեց առողջացման փաստը եւ նա սկսեց նորից խոսել։ Կլինիկական պրակտիկայում հայտնի է ձեռնոցի տիպի անզգայացումը։ Մարդը դադարում է զգալ իր ձեռքը դաստակից ներքև, բայց անատոմիորեն դա անհնար է, քանի որ մարդու ձեռքի նյարդերը չեն ավարտվում դաստակի վրա ուղիղ հորիզոնական գծով։ Սա ապացուցում է, որ ախտանիշը ոչ թե ֆիզիկական է, այլ ստեղծված է մեր սեփական ուղեղի կողմից։ Յուրաքանչյուրդ կարող եք գտնել ձեզ այս պատմության մեջ։ Հիշեք այն պահը, երբ ուժեղ հուզմունքից կամ վախից ձեր կոկորդում գունդ է կուտակվում, կամ երբ տխրությունից արցունքներ են հոսում։ Աչքերը վնասված չեն, բայց հոգին արտահայտում է ցավը մարմնի միջոցով։ Այս ամենը ստիպում է մտածել. արդյոք ձեր կյանքում եղած ֆիզիկական ցավերը կամ թուլությունը իրականում ձեր մարմնի լուրջ ճիճն են, ուղղված չարտահայտված էմոցիաներին, եւ արդյոք հնարավոր է լիարժեք բուժվել առանց սեփական հոգեկան կոնֆլիկտները լուծելու։ Գրեք ձեր կարծիքը մեկնաբանություններում։ Ձեզ հետ Արգամ Ռոբերտին էր։ Կհանդիպենք։